Բժիշկները լիարդի հիվանդության անսպասելի ախտանիշի մասին։ Բրիտանացի բժիշկները Express-ին պատմել են լիարդի ճարպային հիվանդության արտասովոր ախտանիշի մասին։ Մասնագետների կարծիքով այս հիվանդության ախտանիշներից մեկը բերանի հոտի փոփոխությունն է, դա կարող է վկայել նաև այլ քրոնիկ հիվանդությունների մասին։ Նման խնդիրները կարող են հանկարծակի սկսվել, ուստի չափազանց կարևոր է ժամանակին ուշադրություն դարձնել օրգանիզմի փոփոխություններին և դիմել բժշկի։ Լիարդի հիվանդությունները վտանգավոր են, քանի որ նվազեցնում են վարակների նկատմամբ իմունային պատասխանը, հաճախ այս օրգանի հիվանդություններով տարապող մարդիկ ունենում են վիզուղիների կամ շնչառական վարակներ։ Լիարդի խնդիրների ավելի լուրջ ախտանիշներ կարող են լինել ձեռքերի դողը, նյարդային դյուրագրգռությունը և ցնցումներ։ Ցուցակում են նաև քնկոտությունը, շփոթվածությունը, խոսքի խանգարումն ու ընդհանուր անտարբերությունը։